Ասացիք, որ Սահմանադրության փոփոխության վերաբերյալ Հայաստանը իր մոտեցումը ներկայացնում է, Ադրբեջանը կարծես թե շարունակում է պնդել իր մտահոգությունները և ասացիք, որ շոշափելի առաջընթաց այդ առումով չկա։ Հիմա այս ֆոնին դուք նաև լավատեսություն հայտնեցիք մոտալուտ կարգավորման վերաբերյալ։ Այդ դեպքում այդ լավատեսությունը ինչ հիմքով եք դուք հայտնում, պարոն Միրզոյան? Ես տեսնում եմ, և գիտեք, կարծում եմ, որ շատերը աշխարհում կիսում են իմ մոտեցումը։ Ես տեսնում եմ այդ հնարավորությունների պատուհանը, որը ստեղծված է և մեր համար, և Ադրբեջանի համար, հասնել ինչ-որ վերջնական կարգավորման, պայմանագրի ստորագրման և հարաբերությունների աստիճանական նաև կարգավորման, հա։ Կհրաժարվի՞ն իրենց պահանջից Սահմանադրության մասով, ուզում եմ հասկանալ։ Եթե մենք տենց շատ, ախր մենք խոսում ենք խոսակցության ընթացքի մասին։ Հիմա քիչ առաջ ես ինքս էլ մեկ-երկու դրվագով մեր դիրքորոշումը և ներկայացրեցի և ինչ որ առումով նաև խոսակցություն ունեցա, իհարկե հեռավար, ադրբեջանական կողմի հետ։ Հիմա մարդիկ ասում են, մենք կարծում ենք, որ ձեր Սահմանադրության մեջ խնդիր կա։ Մենք ասում ենք, և սա կենդանի խոսակցություն է, հա, մենք ասում ենք, եթե ձեր մտահոգությունը տեղին է, անկեղծ է, ապա կա սա, սա, սա։ Եվ հետևաբար կարող եք լուծում գտնել այս ճանապարհով։ Եթե ձեր մտահոգությունը տեղին չի, հետևաբար չարժի և այլն, հա, այսինքն պատկեր կողքից կարող է թվա, որ սա ընդամենը մի խոսակցություն է, մեկ օրվա, մեկ հանդիպման ընթացքում պարզելիք հարց է, բայց կյանքը ցույց է տալիս կամ արի տես, որ ոչ, ընթացք է սա։ Եվ կտեսնենք։ Եվ այնուամենայնիվ, ամեն ինչով հանդերձ, ես ուզում եմ իմ վերջնական գնահատականը, որը քիչ առաջ հնչեցրեցի, վերահաստատել։ Ես կարծում եմ, որ այո, իսկապես իրական հնարավորություն կա շատ մոտ ապագայում հաստատել խաղաղություն Հայաստանի և Ադրբեջանի միջև, ինստիտուցիոնալիզացված խաղաղություն, ստորագրել պայմանագիրը և գալ ընդհանուր հայտարարի այդ և հարակից մնացած հարցերի շուրջ։ Ինչքանով կարող իրականանա այս իմ տեսած հնարավորությունը, դա իհարկե բոլորովին այլ հարց է։ Ուրիշ բան, որ Հայաստանի Հանրապետությունը իր կողմից ամեն ինչ անում է, որ այդ սցենարով էլ ամեն ինչ ընթանա։ Պարոն Միրզոյան, տեսեք, այնուամենայնիվ խաղաղության, հա, պայմանագրի և օրակարգի շուրջ բանակցություններում կա արդյոք հարց, որ Ադրբեջանը Հայաստանի այն տարածքները, որը օկուպացրել է, պետք է, հա, հետ վերադարձնի, այսինքն դուրս գա, ընդ որում խաղաղ ճանապարհով, և երկրորդ հարցը վերաբերում է արդեն Բաքվում ապօրինի պահվող և դատվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ընթացող դատավարությանը, որը շինծու է և ըստ էության մեղադրանքներ են նրանց առաջադրված։ Այդ առումով արտաքին գործերի նախարարությունը միջազգային կառույցներում ինչ է անում և ինչի տեսանելի ու շոշափելի որևիցե արդյունք չկա։ Նայեք, Առաջին հարցը վերաբերում էր Հայաստանի տարածքների։ Իհարկե կան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ, որոնք հիմա Ադրբեջանի կողմից են վերահսկվում, հա, 208 շուրջ կիլոմետր քառակուսու մասին է խոսքը, և մենք մի քանի անգամ ասել ենք, որ այս տարածքների Հայաստանի Հանրապետության վերահսկողությանը վերադարձի հարցը տեսնում ենք սահմանազատման գործընթացի շրջանակներում։ Հիմա սահմանազատման իմաստը առհասարակ էդ է, երկու կողմերը նստում են տեղանքով, քարտեզներով, որոնք ընդունելի են երկու կողմերի համար, որևէ իրավական ակտերով, որոնք տարբեր շրջաններում կարող են ընդունված լինեն, որոնք վերաբերելի են և էլի ընդունելի են երկու կողմերի համար, այդ թղթերով, քարտեզներով, նկարով, տեղանքով գնում են, դիցուք, օրինակ, մեր դեպքում հյուսիսից հարավ, և նայում են, այնտեղ, որտեղ որ էս հողը պատկանում է աջ կողմին, նույնիսկ եկեք երկրների անունից վերացարկվենք, բայց գտնվում է ձախ կողմի տիրապետության տակ, պետք է արձանագրում, որ պետք է վերադարձվի աջ կողմին, և հակառակը, այնտեղ, որտեղ ձախ տարածքները պատկանում են ձախ կողմին, բայց հիմա գտնվում են աջ կողմի վերահսկողության տակ, ներողություն եմ խնդրում, պետք է վերադարձվեն համապատասխանաբար ձախ կողմ։ Հիմա մենք սա պիտի անենք։ Սուվերեն տարածքն է, դրա ի՞նչն եք սահմանազատում, այսինքն կարող է սահմանազատում Նայեք, դուք չեք պատկերացնում երևի։ Դուք չեք պատկերացնում երևի։ Ասում եմ, մարդիկ գնում են, նայում են, էս սեղանը, էս թղթերով պետք է լինի ձերը, Փայլակինը, բայց Հայկի մոտ է։ Հիմա ուրեմն այս պրոցեսը երբ որ վերջացնենք, պիտի ասենք՝ Փայլակ ջան, արի էս քո սեղանի տիրություն արա։ Ոչ մեկ, էդ, Մի րոպե։ Բայց իրենք ասել են, որ չեն գալու։ Սահմանազատման գործընթացը քննարկումն էլ ընթացքի մեջ է։ Եթե դուք ուզում եք ասեք, վայ, այդ պրոցեսը կանգնել ա, մտել ա փակուղի, չի ընթանում, չի լինելու, այդպես չի, ընդհանրապես այդպես չի։ Այսօր էլ քննարկում ա ընթանում, ես բառացի ասացի, կարող եմ կրկնել, այդ հանձնաժողովների առնվազն ղեկավարների միջև, եւ հուսով եմ, որ որոշակի փոխըմբռնման հասնելուց հետո գետնի վրա նաև այդ գործընթացը կշարունակվի։ Երկրորդ հարցը Արցախի ռազմաքաղաքական Հա, իհարկե, գերիների եւ ապօրինի պահվող անձանց հարցը, ընդհանրապես հումանիտար հարցերը այս մեծ օրակարգի կարևոր մաս են, ցավոտ մաս են, երևի այն եզակի հարցերից է, որտեղ ընդհանրապես, ուրեմն, ասի, կառուցողական խոսակցություն չի ստացվում ունենալ։ Վերջին բանը, որ եղել է շոշափելի, դրանից հետո խոսակցություն անշուշտ եղել է եւ այսօր էլ կա, բայց չի հաջողվել, չեմ պսակվել հաջողությամբ։ Վերջին բանը, եթե ես չեմ սխալվում, ԿՕՊ-ի շրջանակներում ուրեմն մեծ փոխանակություններ, դրանից հետո չի ստացվում եւ այստեղ երևի ոչ մեկս էլ մեծ ուրեմն ուրախ լուրեր հայտնելու ուրեմն տեղ չունենք եւ դա ակնհայտ է։ Մենք կարծում ենք, որ եթե մեզ հաջողվի ունենալ վերջնական, իսկական, ստորագրված խաղաղություն, կգնանք առաջ, օրինակ, դելիմիտացիայի գործընթացով, մի հայտարարի կգանք ենթակառուցվածքների ապաշրջափակման ուրեմն գործընթացով եւ ընդհանրապես կլինի այդ իրական կարգավորում, առաջ կգնան մեր հարաբերությունները։ Մենք վստահ ենք, որ նու գոնե, եթե մինչև այդ էլ հարցերը հումանիտար հարցերը չստացվի լուծել, գոնե այդ պահին ավելի բարենպաստ միջավայր կլինի այդ հարցերի լուծման համար, համաձայն։ Սահմանազատման հանձնաժողովի աշխատանքներում քննարկումները շարունակվում են։ Հնարավոր է արդեն կա ուղղությունը, որ հարավում սկսեն սահմանազատման աշխատանքը։ Թե կոնկրետ տեղ կա նշված շարունակություն։ Լինի փոխըմբռնում, ինչի շուրջ են տարաձայնությունները։ Չէ, հազար մեթոդական հարց կա, դուք ընդհանրապես, ես խնդրում եմ մի քիչ բան արեք, ու առնվազն մի քիչ ինտերնետով նայեք, էլի։ Ես մոտ կոտրվել է, գալի եմ անդադ ասում Չէ, չէ, չավարտեցի, չխոսեցի։ Կարծում եմ, որ արժի, ես սա սրտանց եւ անկեղծորեն եմ առաջարկում։ Մի հատ ուսումնասիրենք ընդհանրապես սահմանազատումը մեթոդաբանորեն գոնե, մեխանիկան, էլի, այդ պրոցեսի։ Դա այդքան հեշտ չի, որ ասում եք ինչ են խոսում։ Այդպես չի։ Կոորդինատ, կոորդինատ, սկզբունք, սկզբունք, ահագին անցնելու բան կա։ Դրա համար սպասում ենք, որ հայտարարություններ Հա։ արագ անելու են, սա մեր Նու, ընդհանուր առմամբ կարող եմ ասել, ըմբռնում կա, թե ոնց է պետք շարունակել, առանձին դետալների հարց կա, բայց ես չեմ ուզում անել մի հայտարարություն, որը անձնապես իմ տիրույթում չի, էլի, փոխվարչապետը զբաղվում է դրանով, իր գործընկերոջ հետ կոնտակտի մեջ է, եւ չէի էլ ուզի անկեղծ ասեմ, ասել մի բան, որը հետո վատ ծառայություն կմատուցեր իրական գործընթացին։ Որ այդ տարածքներից պետք է դուրս գնան։ Պայմանագրի նախագիծը հայաստանյան գերատեսչություններով անցել է, թե ոչ։ Դեռ ոչ։ Երբ է անցնելու, որովհետև արդեն հայտարարում եք, որ հաստատված է նախագիծը, փաստորեն տարածքային կառավարման, արդարադատության նախարարություններով չի անցել ու հաստատվել է, սա խնդրահարց Նույնիսկ պիտի տարածքայինով անցնի։ Չգիտեմ, նայեք։ Եկեք սենց տրամաբանությունը կառուցենք։ Փաստ է, եւ դա օրենսդրության պահանջ է, որ մինչեւ ստորագրումը պետք է անցնի ներպետական համաձայնեցման գործընթացը, չէ՞։ Հիմա ես ասում եմ, որ մինչեւ ստորագրումը կանցնի ներպետական համաձայնեցման ստորագրումը։ Դուք հարցնում եք, այսօր արդեն ունեք գերատեսչությունների կարծիքը։ Օֆիցիալ թղթի վրա կարծիք այսօր արդեն չունեմ։ Հետևաբար, այս երկու միտքը, որ իրար կապենք, ցանկացած բանակցություն այդպես է, հետո կլինի այլ դիտարկում, կգնանք, ասենք, չի լինի այլ դիտարկում, իսկ օրինակ կարծում եմ, որ չի լինի այլ դիտարկում, բայց եթե կլինի այլ դիտարկում, կվերաբանակցվի, որևէ պայմանագիր այդ պրոցեսով անցնում։ Դու չես կարող սկզբից գերատեսչությունների կարծիք ունենալ, հետո գնալ այն կողմի հետ պայմանավորվել։ Այսպես է, հա, այդ պրոցեսը գնում։ Հիմա երկու միտքը, որը Ա, օրենսդրությունը պահանջում է, որ մինչև ստորագրումը լինի ներպետական համաձայնություն, եւ Բ, այսօր դեռ համաձայնեցված չի ներպետական համաձայնություն անցել։ Այս երկուսը որ կապենք իրար, կստացվի, որ մենք այսօր իրիկունը չենք կարա ստորագրենք, չէ՞։ Հենց որ իմացանք, որ ստորագրելու օր կա, բան կա, պիտի անցնենք, էլի կանցնենք, այդ չենք շրջանցի։ Խնդրներից մեկը խնդիր տեսնի, Խնդիր տեսնի, կվարվենք այդ ըստ այդմ։ Դե, բայց որևէ պայմանագիր Փոխայցերի մասին է, հա։ Հայաստանի իշխանությունը երբևէ կարող է քննարկման առարկա դարձնել հավելյալ պահանջները, որ Ադրբեջանը ներկայացնում է, մասնավորապես ադրբեջանցիների այստեղ գալու բնակվելու հետ կապված, որովհետև հետևողականորեն իրենք գործընթաց են անում, վերջերս Ստամբուլում կոնֆերանս իրականացրեցին եւ ինչպես եք բացատրում այս քայլերը, որոնք իրականացվում են։ Ուրեմն այդպիսի հարց երկու երկրների հարաբերություններում ոչ իրենց կողմից, ոչ մեր կողմից չկա, օրակարգում չկա եւ չի քննարկվում։ Իսկ այն ինչ որ մենք լսում ենք, այդ թվում եւ արևմտյան Ադրբեջանի, ուրեմն այդ խոսույթի շրջանակներում, մենք ուղղակիորեն ընկալում ենք որպես սպառնալիք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը։ Իհարկե մենք այս մասին ադրբեջանական կողմին ասում ենք, այդքանը։ Դե իրանք էլ մեր դիրքորոշումը չեն կիսում, բայց ներգրավվածությունը, հայտարարությունները այս առնչությամբ ինչ բացատրություն։ Վերջի բանը, որ ես հիշում եմ, օրինակ Թուրքիայի անվտանգության խորհրդի նիստի արդյունքներով արված հայտարարություններ այն մասին, որ Թուրքիան կոչ անում եւ կարեւորում է խաղաղության պայմանագրի շուտափույթ ստորագրումը։ Ես ինչպես կարող իմ ամբողջ ասածը քիչ առաջ դա էր, եւ հետեւաբար ես չեմ կարող վատ վերաբերմունք ունենալ այդ հայտարարության։ Հա, ուրեմն մենք մեկ-երկու դեպք իհարկե նայել ենք եւ եթե ես ճիշտ եմ հիշում, Թուրքիայի իշխանությունների կողմից կազմակերպված միջոցառումների մասին չէր խոսքը, մասնակցության հարց կար, բայց այս հարցը մենք քննարկում ենք թուրքական կողմի հետ, ձեզ էլ ենք ասում եք սահմանազատման հետ կապված քննարկում եք ադրբեջանցիների հետ։ Մենք բազմիցս լսել ենք, որ ադրբեջանական կողմը ասում է, որտեղից որ ըստ էության նաև Հայաստանի տարածքներ, այդ տարածքներից մենք հետ քաշվողը չենք։ Հիմա այդ քննարկումների մեջ ըմբռնում կա, որ ադրբեջանցիները այդ քննարկումների արդյունքում պետք է դուրս գան։ Հարգելի գործընկերներ, ուրեմն քաղաքական շատ հայտարարություններ են եղել երկու կողմից էլ։ Փաստ է նա, որ կա համատեղ ուրեմն գործունեություն երկու համապատասխան վերնագրերը երկար են պայմանական, ասենք սահմանազատման հանձնաժողովների կողմից։ Այդ երկու հանձնաժողովը ստորագրել են փաստաթուղթ, այդ փաստաթուղթը անցել է ներպետական, ուրեմն ներպետական համաձայնություն եւ վավերացում մեր կողմից անցել է սահմանադրական դատարան եւ իրենք աշխատում են այդ փաստաթղթի հետ համաձայն։ Իսկ այդ փաստաթղթում գրած է, որ սահմանազատման սկզբունքը Ալմա-Աթայի փաստաթուղթն է եւ դրանով ենթադրվող սովետական միության պահին գոյություն ունեցող փլուզման պահին գոյություն ունեցող սահմանները։ Հիմա ով ինչ հայտարարի, չհայտարարի, իրավական գործընթացը մնում է իրավական գործընթաց։ Այդ թղթով է գնում։ Կապրենք, կաշխատենք, կապրենք, կտեսնենք, որ շատ տեսական հարցնում ենք, իսկ կարա սենց լինի, իսկ կարա նենց լինի։ Դուք հուսով եմ լրագրողները գոնե համաշխարհային լուրերին հետևում եք։ Այտենց չի, որ ամեն ինչ տրամաբանությամբ եղած կանոններով է, տարբեր բաներ են տեղի ունենում այսօր աշխարհում։ Մեր մոտ հուսով եմ եւ մեր ջանքերը դրան են ուղղված, որ տեղի կունենան կանխատեսելի տրամաբանական միջազգային իրավունքին համապատասխան ուրեմն ձևեր։